Թարմ սննդամը թեր քաղցրավենիք ու զատկական փաթեթ ֆլայի հերթական անակնկալը գյումրեցի անապահով ընտանիքներին։ Հարության տոնին ընդառաջ օգնությունը ճիշտ ժամանակին տեղ հասավ։ Հեշտական անակնկալը ֆլայ կազմակերպության կողմից մեր քաղաքի բնակչությանը սուրբահարության տոնին նվիրված։ Ինչպես գիտենք, մեր երեխաների ծնողները դժվարանում են իրենց երեխաներին ուրախացնելու, ինչ-որ տոն նվիրելու համար ֆլայ կազմակերպությունը հեշտական անգամ նախաձեռնեց այս միջոցառումը և սուրբահարության տոնին նվիրված սնունդ և քաղցրավենիք բաժանեց մեր շահառուներին։ Ֆլայ ուշադրության կենտրոնում հատկապես այն ընտանիքներն են, որոնք ունեն փոքրիկներ ու չունեն միջոցներ նրանց առօրյան կազմակերպելու հացի խնդիրը լուծելու համար։ Չկա մի առիթ, որ ֆլայ ներկայացուցիչներն անտես են այն մարդկանց, որոնք այդ պահին օգնության կարիք ունեն։ Իհարկե, ինչպես միշտ ֆլայը մեր կողքին է, ամեն հարցում մեր թիկունքին կանգնած է, ուրկնում ենք ֆլային է։ Իհարկե, շնորհակալություն, սա անակնկալ էր մեր համար, շնորհակալություն կրկին անգամ ֆլային, կազմակերպիչներին, որ այս ամեն մեր տոնին մասնակցում է, մեզ աջակցում է։ Անակնկալ էր, շատ ուրախացանք, չէի սպասե։ Շատ շնորհակալ եմ ֆլայ կազմակերպությանը, որ միշտ մեզի համար սպես անակնկալներ կեն է ու կուրախացն է մեզի։ Շատ ուրախացա, սպես անակնկալի չէի սպասում, շնորհակալություն ֆլայի բարերարներին, որ մեզի այսօր սպես ուրախացրեց։ Սուրբ հարության տոնը քրիստոնյաները կդիմավորեն ուրախ սրտով, քանի որ այլևս չեն մտածի, թե ինչպես շուկա գնալ ու գոնե ամենաանհրաժեշտ մթերքները գնել։ Չէի պատրաստվես, չէի ես սպասե, անակնկալ էր ու ինչպես միշտ ֆլայը իր անակնկալները մեզ մատուցում է, որպեսզի մենք գոնե այդ մեր հոգսից թեթվնանք, ուրախացրեց իմ երեխաներին։ Շատ շնորհակալ ենք ֆլայ կազմակերպությանը, շատ հաջելի անակնկալների համար, առաջին անգամ չէ, որ մեզ այսպեսի գեղեցիկ նվերներն անում մեր ընտանիքներին, մեր երեխաներին։ Չէի պատրաստվեց զադիգին, չունեի ոչ մի բան, ոչ աշխատանք կա, ոչ բան, անսպասելի էր իմ համար այս անակնկալը։ Շատ շնորհակալ եմ ֆլայ կազմակերպությունից, որ ինչպես միշտ մեզ չի մոռանում, աջակցում է դժվարին պահին անգամ։ Այս օգնությունը ամենայն ազնվությամբ շատ մեծ բան էր իմ երեք թոռնիկներիս և սոցիալապես ծանր վիճակում ապրող ընտանիքիս համար։ Շատ մեծ բան էր, որ իրենք մեզ օգնում են, աջակցում են ծանր վիճակից դուրս գալու համար։ Ֆլայ կազմակերպության օգնությունը միայն Գյումրիով չի սահմանափակվում գյուղերի, ինչպես նաև այլ մարզերի բնակիչները, որոնք նեղության մեջ են եւս կազմակերպության ուշադրության կենտրոնում են։ Ինչպես միշտ, ֆլայ կազմակերպությունը չսահմանափակեց իր օգնությունը, մենակ Գյումրու բնակչության համար օգնություն տրամադրելու ենք նաև Քաղաքեջ Միազնում, Մերձավան գյուղում, Աբովյանում եւ նույնիսկ Խորվիրապ գյուղում։ Տևական ժամանակ այս ընտանիքների համար հացի խնդիրը լուծված է։ Ֆլայ կազմակերպություն, որ ստեղծված ու միտված է բարին կատարելու ու ձեռք մեկնելու կյանքի դժվարություններից կրացած քաղաքացիներին։